Ողջույն, սիրելի աշակերտ։ Ես Գարիկ Ծատրյանն եմ, և այսօր կսովորենք Արևելյան Հայաստանի միացումը Ռուսաստանի և ռուս-պարսկական պատերազմների մասին։ Ինչպես արդեն հիշում եք, Հայաստանը բաժանված էր երկու հզոր տերությունների՝ Օսմանյան կայսրության և Իրանի միջև։ Արևելյան Հայաստանի հիմնական հատվածը գտնվում էր Նախիջևանի, Գանձակի, Մակուի, Երևանի և Ղարաբաղի խանություններում։ Արևելյան Հայաստանում Իրանի Տիրապետության տակ հայերը ենթարկվում էին տարբեր հալածանքների՝ քրոնիկան, ազգային, սոցիալական։ Օրինակ Նախիջևանի եւ Երևանի խանություններում գտնվող հայկական բնակավայրերի շուրջ 1000 բնակավայրերի 1/3-ը անմարտա բնակ էր ու ամայի։ Այն վայրերը, որտեղ հայերը ըլքում էին, հաստատում էին մահմեդական ցեղախմբերը։ Եկեք այժմ տեսնենք, թե որտեղ էին գտնվում այդ խանությունները։ Ահա այս համանագիծը, որը բաժանում էր Ռուսական կայսրությունը Ոսմանյան կայսրությունից եւ Իրանը Ոսմանյան կայսրությունից։ Ամենամեծ խանությունը, ահա Երևանի խանությունները, որը զբաղեցնում էր արդեն ասացինք Արարատյան դաշտը եւ շրջակա տարածքները։ Նախիջևանի խանություններ, Ղարաբաղի խանությունը, Գանձակի խանությունը։ Հայկական որոշ շրջաներ գտնվում էին վրացական հարցի կախեթի թակավորության մեջ խանություններից ամենահզորն ու ուժեղը Երևանի խանություններ, որի ղեկավարը սարդարը ուներ ռազմավարչական հզոր իշխանություն։ Մենք նկարում տեսնում ենք սարդարի պալատը Երևանի բերդի ավերակները, որոնք այսօր ցավոք սրտի պահպանված չեն։ Տասնիներորդ դարի սկզբին Անդրկովկասի համար պայքար էին մղում ինչպես Իրանը, այնպես էլ Ռուսաստանը եւ Օսմանյան կայսրությունը։ Հայ ազատագրական գործիչները կարծում էին, որ արևելյան Հայաստանը կարող է ազատագրվել միայն հզորացած ռուսական կայսրության շնորհիվ։ Նրանք կարծում էին, որ Հայաստանը կանկախանա կամ գոնե ձեր կըբերի ինքնավարություն։ 1801 թվականին Ռուսաստանը բռնակցեց արևելյան Վրաստանը եւ արևելյան Վրաստանի հետ մեքտեղ Ռուսական ծիրապետության տակ անցան մի շարք հայկական շրջաններ՝ Լորին, Փամբակը եւ Շամշադինը։ Պաշկաստանը սակայն չէր հաշտվում արևելյան Վրաստանը կորցնելու փաստի հետ եւ ցանկանում էր հակահարված տալ։ Սակայն ռուսական կայսրությունը գտնվեց ավելի խելամիտ եւ ինքը կատարեց առաջին քայլը։ 1804 թվականին ռուսական զորքերը նախահարցակեն լինում եւ գրալում են Գանձակ, ներկայիս Գանջա խաղաքը։ Այս փիսոցը սկսում է ռուս-պարսկական առաջին պատերազմը, որը տևեց մինչև 1813 թվականը։ Ռուս-պարսկական պատերազմի ժամանակ, որը պեսի թուլացնեն ռուսական կայսրությունը, հազկապես եվրոպական երկրները՝ ֆրանսիան, անգլիան եւ ոսմանյան կայսրությունը հրահրում էին մյուս երկրներին հարձակվելու ռուսաստանի վրա։ Եվ 1806-ից 1812 թվականներին տեղի ունեցավ ռուս-թուրքական պատերազմը, իսկ ապա դու քահիշեք համաշխարհային պատմությունից որ 1812 թվականին նապոլեոն Բոնապարտը հարτσակվեց ռուսական կայսրության վրա սակայն ռուսական բանակները հաղթանակ տարան ինչպես նապոլեոնյան Ֆրանսիայի նկատմամբ այնպես էլ ոսմանյան կայսրության եւ դրանից հետո իրենց ամբողջ ուժերը ուղացին Պարսկաստանի դեմ 1813 թվականի հոկտեմբերի 12-ին Արցախի Գյուրիստան գյուղում կնքվեց հաշտության պայմանագիր որով ռուսական կայսրությանն անցան Հայկական տարածքներ՝ Լոռին, Փամբակը, Շամշադինը, Գանձակը, Ղարաբաղը եւ Շիրակը։ 1804-1813 թվականների ռուս-պարսկական պատերազմի ժամանակ մեծ ներդրում ունեցան նաեւ հայերը։ Տեղծվեցին բազմաթիվ կամավորական ջոկատներ, որոնք մասնակցում էին ռազմական գործողություններից, հատկապես նշանավոր էին Գյուլիստանի Մելիք Աբովի որդու Ռոստոմի գլխավորած կամավորական ջոկատը, ինչպես նաեւ Գրիգոր Վարդապետ Մամուչարյանի 500 հոկանոց հետյալ զորաժողակը Ռուս-պարսկական առաջին պատերազմը՝ դա Արևելյան Հայաստանի Ռուսաստանին միացման փուլի սկիզբն էր։ Արևելյան Հայաստանի միացումը Ռուսաստանին վերջնականապես տեղի ունեցավ 1826-28 թվականների Ռուս-պարսկական պատերազմի արդյունքում։ Պատերազմը ընդհացավ, տեսեք, մի քանի փուլով։ Առաջին փուլը 1826 թվականին Պարսկական զորքերը Աբաս Միրզայի գլխավորությամբ հարցակվեցին Հայաստանի վրա եւ պաշարեցին Շուշին։ Երկրորդ փուլը արդեն 1826 թվականի աշուններ եւ ռուսական զորքերը տվեցին հակահարված։ Եվ երրորդ փուլը՝ երբ Օշականի ճակատամարտում հաղթանակ տարան եւ գրավեցին Երևանի բերդը։ Պատերազմն ավարտվեց Թուրքմենչայի հաշտության պայմանագրով։ Հիմա անդրադառնանք յուրաքանչյուրին առանձին-առանձին։ Նկարում պատկերված է Շուշիի Բերթը եւ Պարսից գահաժառանգ Աբաս Միրզան։ Արդեն ասացինք, որ 1826 թվականին պարսկական 60 հազարանոց բանակը հարցակվեց Շուշիի բերթի, բերթի վրա, սակայն ռուսական կայազորը, շրջակա 22 գյուղերի հայ բնակիչները, 1.5 ամի շարունակ դիմակայեցին պարսկական զորքի հարձակումներին։ 1826 թվականի աշնանը ռուսական զորքերի անցան հակահարցակման։ 1826 թվականի սեպտեմբեր 3-ին հայազգի գեներալ Վալերիան Մադաթվի գլխավորած զորաճոկատը հաղթանակ տարավ Պարսի 10 հազարանոց զորքի նկատմամբ եւ գրավեց Գանցակ խաղաղը։ Իսկ արդեն 1826 թվականի սեպտեմբերի 13-ին գեներալ Պասկևիչի զորքերը ջախջախեցին ճաղ Աբաս Միրզայի զորքերին։ Ռուս-պարսկական պատերազմի գլխավոր ճակատամարտը տեղի ունեցավ 1827 թվականի օգոստոսի 17-ին Օշականի մոտ, որտեղ པարսիկները պարտություն կրեցին։ Պարսկական զորքի պարտությանը օգնեց նաև པարսկական զորքում ծառայող Հակոբ Հարությունյանի սխրանքը, ով թեկելով իր թնդանոթը դեպի པարսիկները խոճապ առաջացեց པարսկական զորքում։ Օսկանի ճակատամարտից հետո ռուսական զորքերը անցնում են առաջ խաղացման, գրավում են Սարդարապատը եւ pašարում Երևանի բերդը։ Երևանի բերդի pašարումը շատ կարեւոր քայլ էր, որով հետ էր Երևանի խանության կենտրոնն էր։ Հոկտեմբերի 1-ին ռուսական զորքերի գրոհով եւ հայ կամավորականների ջոկատներով գրավվում է Երևանի բերդը։ Կարծում եմ, բոլորըս կարծացել են Հաչատուր Աբովյանի վերք հայաստանի վեպը։ Այդwebpում հանրամասն նկարագրվում է Երևանի վերթի գ라վումը։ Երևանի վերթի գ라վումից հետո ռուսական զորքերը շարունակեցին իրենց առաջխաղացումը եւ գրավեցին մի շարք բնակավայրեր՝ Այթվում Թավրիզը եւ Պարսիկները ստիփած գնացին բանակցությունների եւ 1828 թվականի փետրվարի 10-ին եւ 1828 թվականի փետրվարի 10-ին Թուրքմենչայ գյում կնքվեց հաշտության պայմանագիրը։ Հաստատության պայմանագրի համաձայն Արաքս գետը դարձավ ռուսական կայսրության եւ պարսկաստանի սահման եւ ռուսական կայսրության տիրապետության տակ անցան Երևանի եւ Նախիջևանի խանությունները Ռուս-պարսկական պատերազմի ժամանակ մեծ ներդրում ունեցավ նաեւ վիրահայոց թեմա առաջնոր Ներսես Աշտարակեցին Նրան ինչպես նաեւ ռուսական դեսպան Գրիբայեդովի ջանքերով թուրքմենչայի պայմանագրում կետը մտցվեց որի համաձայն Պարսկաստանի տարածքում բնակող հայերը իրավունք ստացան տեղափոխվել ռուսական տիրապետության տակ։ Օգտվելով իրենց ծրված հնարավորությունից, պարսկապետակ շատ հայեր տեղափոխվեցին ռուսական տիրապետության տակ գտնվող հայկական տարածքներ՝ արևելյան Հայաստանի տարածքներ, եւ սկսեցին վերաբնակեցնել այդ տարածքները։ Այս փիսով 1826-28 թվականների ռուս-պարսկական պայերազների արդյունքում Արևելյան Հայաստանի միջցալի հատված անցավ ռուսական տիրապետության տակ եւ հայ բնակչության միջցալի հատված հնարավորություն ստացավ թրկվելու եւ շարունակելու իր կյանքը ավելի լավ պայմաններում։ Այս փիսով այս դասին սովորեցինք արևելյան Հայաստանի ռուսաստանին միացման, ռուս-պարսկական պատերազմների եւ հայերի ունեցած դերի մասին։ Քանի դե որ մեր դասը մոտեցավ իր ավարտին, կհանդիպենք ծտեսություն